որակարգային նյութ, վերցնենք մեր մասնագիտական մոտեցմամբ, այս հարցը հարցարձվում է կարևոր օրակարգի հարցը յուրաքանչյուր լրատվամիջոցի համար, այստեղ հանրայինը բացակա է։ Չգիտեմ հանրայինը երբևից է մտել է այստեղ այս ակումբի, հա, եղել է, այո, այնպես որ այն ինչ որ հիմա ասում է, թե մեր շատախոս վարչապետը ինչու այս անգամ չխոսեց, որը սիրում է խոսել, եվ այլը, գուցե ես պիտի ասեի, եթե նա քաղաքական գնահատական չի տալու այս առարկին և ընդհանուր վիճակին, ավելի լավ է չխոսել, չխոսի, և վստահ եմ, որ մեր գործընկերները, որոնք տարբեր, այսպես հանրայինը միշտ էլ մենք տեսել ենք որպես իշխանության, ուրեմն, բայց մյուս կողմից էլ տեսնում ենք այդ տղաները, աղջիկները, որոնք մեր գործընկերներն են, իրենք կուզենային ներկա գտնվել, օրակարգային հարցերը լուսաբանել, կարծիք հայտնել թերևս կամ չհայտնել, բայց լուսաբանել, ասեմ ես արտահայտություններից, ելույթներից հետո, պարզապես ուզում եմ հիշեցնել, որ այս սրահում երկու շաբաթ առաջ ես զգուշացնում էի, որ հերթը մամուլինն է, չնշումների, հալածանքների հերթը ասել է մամուլին, դա պատահական ինչ-որ բան չէր, այլ վերջի մեկ տարվա ընթացքում կուտակումների, տարբեր ազդանշանների, կուտակումների համար իմ եզակացություններ, և դժբախտաբար դա իրականացավ, և կարող է նաև շարունակություն ունենալ, շարունակություն ճիշտ է ասված, որ բոլորի դրան կարող է այս ուխտը չոքել, սակայն ես կուզենայի, որ մենք վեր մնանք և չկուսակցականացնենք, չկողմնա, այսպես կողմ չպաշտպանենք որև այս հարցում, մամուլի հարցերում, բոլորը, և իշխանամետ, և չեզոք, և ընդիմադիր, այսպես կոչված մամուլի մեր օրգանները, բոլորն էլ մեզ համար կարևոր են, ինչպես ասվեց, դա այն չափանիշն է, որով չափում է որևէ երկրի, որևէ երկրի ժողովրդավարության ոչ մի են մակարդակը, այլ գոյություն նիսկ, և դրա այդ էր պատճարը, որ ես երեկ գիշեր այս արիթով մի կարճ հաղորդագություն էի հրապարակել, որտեղ կոչ էի անում ոչ թե և ոչ միայն անվտանգության կառույցներին և այլն, որպեսի և դատական, չգիտեմ ինչ, այլ հենց ազգային ժողովին, ազգային ժողովը անհրաժեշտ է, որ այսօր իսկ հանդես գա հայտարարությամբ, եթե իրոք նա հարազատ է մնում այս երկրի գլխավոր ուղենիշին, որ ժողովրդավարությունն է, ժողովրդավարական երկիր, որևէ մեկին չենք կարող խապել այլևս, եթե ժողովրդավարության մոդելի մասին ենք խոսում, հոխորդում, բայց չունենք ազատ մամուլ, դա ոչ մեկի համար տնդխին չի, ոչ մեկին պետ չի, դա չեք կարող համոզել, հետևաբար հենց նույն ինքը ազգային ժողովը պետք է հանդես գա շատ խիստ այդ արտահայտությամբ, պաշտպանելով ժողովրդավարությունը և ազատ մամուլը մեր երկրում, միայն այդ պարագայում է, որ մենք նախ առաջին կունենանք համապատասխան իշխանությունների մակարդակով ամիջական, ուրեմն, ազդեցություն գործելու, պատժելու, բայց պատիժով չի վերջանասա, եթե չի կարող վերջանա, եթե չլինի, ինչպես ասացի, իշխանություններ և առաջի հերթին ազգային ժողովի կտրուկ հստակ արտահայտությունը, որ ինքը, ուրեմն, կարճած է մնում ժողովրդավարությանը և հետևաբար նրա ամենակարևոր ատրիբուտներից, ուրեմն, հենց ազատ մամուլին։ Մենք կարող ենք խոսել մանրամասնությունների մասին,
Անժելա Թովմասյանի գործունեության մասին, բայց այս պարագայում, տեսեք, հին լրագրողները, այստեղ բոլորս էլ հին լրագրողներ ենք. Բայց չքնար, բայց ինձ։ Ձեր, այն ժամանակվանի ձեր, այսպես կոչված մտքի գեցվածկայինը մեր վրա շատ է ազդել։ Ուրեմն, ես ընդհանրապես, որպես դասախոս եմ, խոսում ես պարագայում, երեք շրջանաբաժանում եմ կատարում մեր մամուլին։ Առաջին տասնամյակը, դա 8 տարին, 7 տարին, դրանք չնշումների տարի էին, հատկապես 93-ից ավարտից մինչև 96 թվական։ Այդ շրջանում մենք ունենք ծեծեր, բոլոր հին լրագրողները, այսպես կամ այնպես ծեծ են կերել։ Խմբագրություններ փակել։ Այո, խմբագրություններ, ոչ միայն խմբագրություն, դպարաններն են քանդել։ Այո, լրագրողները ընդհանրապես։ Միթե մենք վերադարձնում ենք այս երկիրը այդ օրերին, ես կոչեմ դա Լևոն Տեր-Բերուսյանի ժամանակներ, այդքան հետ պետք է գնա, բայց ինչի համար այս ամբողջը, այս ամբողջ պայքարը, այս ժողովրդավարության, այս պորտկումները, ժողովուրդը, միթե ժողովուրդը իսկապես, ժողովուրդ ասելով ես հասկանում եմ ոչ միայն ակտիվ զանգվածները, շատ ավելի մեծ են լուրջ զանգվածները, որոնք շատ ավելի գայուն պահպանողական են, բոլոր երկրներում մեր երկիրը բացառություն չի կազմում, նրանց ուզածը, ժողովուրդը ուզածը, սա է։ Կարող ես, ինչպես ասվեց, չկարդալ, արհամարել, համաձայն չլինել, պատասխանել և այդ, սակայն ոչ ոքի չի տրված իրավունք ազատ կարծիքի դեմ դուրս գալու և ազատ կարծիքը հատկապ ճնշելու։ Այնպես որ ես կրկնում եմ իմ կոչը ուղղված ազգային ժողովին։ Այնտեղ հավանաբար մարդիկ կան, որոնք հասկանում են, լավ հասկանում են, բայց իսեր աստրո այս անգամ իրենք պետ չէ այդպես կուսակցականացված անձնիշխանական, ուրեմն թելադրանքի տակ մնան, այդ պետք է վերև բարձրան, եթե իրենք պտաղոք են վերևի նրա ճակատագրի, նրա համբավի, հեղինակության և մնացյալ արժեքներին։